Բարև ձեզ։ Սկսում ենք մեր Անդրանիկ Ասուլիսը, ողջունում եմ ձեզ։ Պատիվ ունեմ Դաշինքի կենտրոնակայանում։ Այսօր Ասուլիսին կմասնակցի նաև իմ գործընկեր, ՀԿ գործադիր մարմնի անդամ Էդվարդ Շարմազանովը։ Ես ներկայացնում եմ նախընտրական շտաբը, պատրաստ եմ պատասխանելու նախընտրական քարոշության հետ կապված ձեր հարցերին, որից հետո ամբիոնը կզիջեմ պարոն Շարմազանովին։ Առաջարկում եմ միանգամից անցնենք հարցերի, բայց մինչ այդ տեղեկացնեմ, որ նման ասուլիսները այսօր լինելու են գրեթե ամենօրյա ռեժիմով, այնպես որ յուրաքանչյուր օրը կարող եք նախապատրաստել ձեր հարցերը, թե ընթացի քաղաքական զարգացումների, թե նախընտրական քարոշության մեջ մարտավարության և ռազմավարության վերաբերյալ։ Համեցեք։ Սարգսյանը հայտարություն արեց կապված, այսպես բացահայտող հայտարության հետ, որը կապված է վարչապետի պաշտոնակատարի հետ, այսպես ասած ժամանակ տվեց Նիկոլ Փաշինյանին, որ եթե փաստեր չներկայացնի, ապա աղավաղող փաստերի ականատեսենք լինելու, դալե փոքրինչ ավելի փակագծերը բացեք, ինչի մասին եմ խոսում։ Շնորհակալություն, պարոն Սարգսյանը տվել է ժամանակ, առաջին հերթին այն պատճառով, որ այս քարոզարշավը իշխանական ուժի կողմից ուղեկցվում է ակնհայտ ստահոտ տեղեկություններ հրապարակելով։ Եվ Սերժ Սարգսյանի արձագանքը հետևյալն էր, որ մենք ասեկոսներ չենք տարածելու, մենք խոսելու ենք փաստերով։ Ժամը դեռ չի լրացել, առաջարկում եմ սպասել ժամը լրանալու։ Հարությունյան, ինչպես է գնահատում, հա, պատիվ ունեմ Դաշինքի նախընտրական քարոզարշավը այս ընթացքում, և իշխանությունը արդեն չափ անցնում է օգտագործելով բառեր, հնչեցնելով բռնության կոչեր, դա ինչի արդյունք են կարծում են, որ պիտի պարտվեն, թե պարզապես ձայներ գրավելու։ Նախ այս նախընտրական քարոզարշավը, այնպես ինչպես վարում է իշխանությունը, դժվար է անվանել քաղաքակիրթ։ Եվ դա պարզ է, այդպես էլ պետք է լիներ, որտեղ մենք գործ ունենք մի անձի հետ, որը քաղաքական դեմք չէ։ Նա այդպես էլ 3 տարիների ընթացքում էլ չդարձավ քաղաքական դեմք։ Մենք գործ ունենք ցավոք սրտի սոցիոպաթիկ երևույթների հետ, և առավել ևս նման տիպի մարդիկ արձագանքում են այդպես իրենց գահավիժող վարկանիշին։ Կարծում եմ, որևէ մեկի մոտ կասկած չի արուցում այն փաստը, որ վարկանիշը գահավիժում է, ավելին յուրաքանչյուր հանդիպման ժամանակ նա ասում է նախադասություններ, մտքեր, անգամ դժվար է դրանք մտքեր անվանել, որոնք առաջացնում են տասնյակ նոր հարցեր, և ստիպած յուրաքանչյուր հաջորդ անգամ նա փորձում է դա կոմպենսացնել, բռնության կոչեր հնչեցնելով և այլն։ Ինչքան էլ հետո չփորձեն գնահատականներ տալ, որ խոսքը բռնության մասին չէ, և վենդետա բառը, կադրային ջարդ բառը, չօգտագործեմ այն բառապաշարը, որը օգտագործում է իշխանական թեկնածուն, որ դրանք ընդամենը քաղաքական տերմինաբանություն են, կարծում եմ որևէ մեկի մոտ նման մտքեր չեն առաջանում, որ խոսքը քաղաքակիրթ, քաղաքական տերմինաբանության մասին է։ Ակնհայտ է, որ փորձում է հրահրել լարվածության այնպիսի աստիճան, որը կհանգեցնի միգուցե, եթե այս ձևով շարունակվի, նաև ներքին բախումների, այսինքն մեզ մի փորձության առջև կանգնեցրեց նա, դա պատերազմն էր, հիմա նա պատրաստվում է արդեն ներքին փորձության առջև մեզ կանգնեցնել։ Սա անթույլատրել է, և կարծում եմ Հայաստանի հասարակությունը դա օր-օրի ավելի հստակ գիտակցում է։ Վանո Հարությունյան, շնորհակալություն, 3 հարց ձեր թույլտվությամբ։ Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի 3-վա հաղմկահարույց հայտարարությունների հետ կապված ձեզ քննադատում են, եթե թույլ կտաք դրա հետ կապված։ Նախագահ Սարգսյանը առաջարկեց վարչապետի պաշտոնակատարին իր որդուն փոխանակել ռազմագերիների հետ, այդ քննադատում ասում են ինչ իրավունքով են նման առաջարկով հանդես գալիս, և որքանով է դա տեղին, որքանով արդյոք է չի ոտնարում արդու իրավունքները։ Երկրորդ քննադատությունը հետևյալն է, ասում են,
Սերժ Սարգսյանի հայտարարությունը, եթե դու հաստեր չներկայացնես, ես քո եւ քո ընտանիքի հետ կապված հաստեր կհրապարակեմ, այսինքն ստացվում է ինչ-որ հաստեր կան, որոնք վկայում են ինչ-որ խախտումների, օրինախախտումների մասին, բայց երրորդ նախագահը կհրապարակի այդ հաստերը այն ժամանակ, երբ որ իրեն է հարմար, սրան ինչ կասեք։ Եվ երրորդ հարցը, դուք խոսեցիք ներքին բախումների վտանգի մասին, այդ մասին նաև իր մտահոգությունն է հայտնել Հայաստանի առաջին նախագահը։ Ձեր ներկայացված քաղաքական ուժը ինչ է անում, որպեսզի Հայաստանը չհայտնվի նման ներքին բախումների կամ ասված մի առասը քաղաքացիական պատերազմի շնորհակալություն։ Հարցով հարց, փորձեմ արձագանքել։ Նախ գերիների հետ կապված, ցավով պետք է արձանագրենք, որ այս իշխանությանը գերիների խնդիրը ընդհանրապես չի մտահոգում, երբեք չի մտահոգել։ Ուշադրություն դարձրեք այն հանգամանքին, որ նոյեմբերյան հայտարարության մեջ բոլոր հարցերին անդրադարձը կատարված շատ հստակ ժամանակացույցով, բայց գերիների հարցին ընդհանրապես անդրադարձած է շատ ընդհանուր տերմինաբանությամբ։ Այսինքն, երբ խոսքը վերաբերում էր հողերը վերադարձնելուն, ապա այս իշխանությունը շատ հստակ վերցնում է պարտավորություններ և ամրագրում է ժամկետներ։ Երբ խոսքը վերաբերում է գերիներ վերադարձնելուն, որևէ ժամկետ դուք չեք գտնում։ Սա առաջինը։ Երկրորդը, նույն ձեռագիրը մենք տեսնում ենք հետագա ողջ գործունեության ընթացքում։ Հունվարյան հայտարարության մեջ որևէ խոսք չեք տեսնի գերիների մասին։ Սահմանների դելիմիտացիայի և դեմարկացիայի մասին նախագծի մեջ որևէ խոսք չեք գտնի գերիների մասին։ Այսինքն, այս իշխանությունը իսկապես գերիների հարցը մատնել է անտարբերության։ Իհարկե, իրենց բնորոշ ոճով, ինչպես իրենք էին նշում, որ սահմանները պաշտպանված են և մեծ աշխատանքներ են կատարվում, ուղղակի ոչ ոք չի տեսնում, ոչ ադրբեջանցիները, ոչ մեր հասարակությունը, ոչ մեր զինվորականները, կարծում եմ իրենք հավանաբար հիմա ասեն, որ գերիների հետ կապված մեծ աշխատանք են տանում, ուղղակի ոչ ոք չի տեսնում, ոչ հայ հասարակությունը, ոչ ադրբեջանցիները, ոչ Ռուսաստանը, ոչ ոք չի տեսնում, այդպիսի գաղտնի աշխատանք է տարում ամենայն հավանականությամբ մտորի։ Իսկ իրականությունը շատ պարզ է, գերիներին մատնել են անտերության։ Եվ շատ զարմանալի է, որ այս պարագայում պետք է սպասել 7 ամիս, մինչև հասարակությունից արդեն հնչեին այդ հարցերը, մինչև Սերժ Սարգսյանը հստակ բարձրացներ այն հարցը, որը վաղուց է կախված օդում մեր հասարակությունում, որ ինչու է այդ աստիճան անտարբեր այս իշխանությունը գերիների ճակատագրի նկատմամբ, որ Նիկոլ Փաշինյանը արձագանքել դրա։ Երկրորդ հարցի հետ կապված, ես արդեն պատասխանեցի կամ նշեցի, որ իմ խոսքում, որ այն աստիճան ստահոտ լուրեր են այսօր հրապարակ նետվել իշխանական թեկնածուի կողմից, որ դրան արձագանքելու միակ եղանակը դա փաստերով խոսելն է։ Եվ փաստերով կարծում եմ կխոսենք շատ շուտով, երբ ժամը լրանա։ Եվ վերջապես ձեր երրորդ հարցը, իսկ ինչ են անում պատիվ ունեմ Դաշինքը, որպեսզի հանրային լարվածությունը այս աստիճան չսրվի։ Մենք անում ենք ամեն ինչ, որ չսրվի։ Եվ եթե դուք ուշադրություն դարձնեք մեր քարոզարշավին և մեր լիդերների խոսքին, ապա երբևէ չեք լսի բռնության կամ հաշվեհարդարի կոչեր։ Ավելին, ես այս պահին չեմ լսել նաև նմանատիպ հաշվեհարդարի կոչեր Հայաստան Դաշինքի լիդերներից, այնպես որ մենք ամեն ինչ անում ենք, որ դա տեղի չունենա։ Լարվածության կոչերը միայն միակողմանի են, դա իշխանական ուժն է, որ այսօր սփռում է այդ ապելության մթնոլորտը, նա շարունակում է իր քաղաքականությունը, որը վարել է 3 տարի շարունակ։ Այ բայց ամիր հրաժարականից